Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը վճռաբեկ բողոք է ներկայացրել, պահանջելով բեկանել տարիներ առաջ Նիկոլ Փաշինյանի գործով կայացված մեղադրական դատավճիռը և արդարացնել նրան։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը 2010 թվականին Նիկոլ Փաշինյանին մեղավոր էր ճանաչել մարտի 1-ի այսպես կոչված անկարգությունների գործով և դատապարտել 7 տարի ազատազրկման։ Փաշինյանն անազատության մեջ է պահվել 2009-ի հոկտեմբերից մինչև 2011 թվականի մայիսը։ 2022 թվականին այս տարի ՄԵԴ-ը հրապարակել էր Փաշինյանն դեմ Հայաստանի գործով վճիռը, որով միջազգային ատյանն արձանագրել էր, որ խախտվել է Նիկոլ Փաշինյանի իրավունքները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ ստեղծված սահմանադրական բարեփոխումների խորհուրդն այսօր երկրորդ նիստն է գումարել։ Խորհուրդը դեռ բովանդակային հարցերի չի անդրադառնում։ Արդարդատության նախարարը, որը ղեկավարում է, այն վստահեցրել է. չի լինելու քաղաքական որոշում և խորհուրդը բաց ընթացակարգով թափանցիկ ռեժիմով որոշելու է, թե ապագայում Հայաստանը կառավարման օրինակ ինչ համակարգ է ունենալու։ Կարեն Անդրեասյանը նիստից հետո լրագրողների հետ զրույցում վստահեցրել է դատավորների նկատմամբ կարգապահական վարույթներ հարուցելու հարցում տեղի ունենում բացարձակ օբյեկտիվ աշխատանք։ Անդրեասյանը ասել է, ոչ մեկին չի հաջողվելու ճնշել արդարադատության նախարարությանը։ Որոշ ընդդիմադիր գործիչներ էլ, որ հիմա դարձել են արդար դատավորների մեծ պաշտպաններ, մոռանալով իրենց քաղաքական թիմի ժամանակ, թե ինչեր են իրենք արել այդ դատական համակարգի գլխին, թող գոնե ամոթ ունենան և նորմալ աշխատանքը չվարկաբեկեն, և իսկ եթե վախենում են, որ իրենց գրպանային դատավորները դուրս կմնան համակարգից, թող իսկապես վախենան, որտեղ մենք ամեն ինչ գոնե այդ ուղղությամբ անելու ենք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նարեկ Բաբայանին Սյունիքի մարզպետի տեղակալի պաշտոնից ազատելու մասին որոշում է ստորագրել։ Ըստ լրատվամիջոցների նա նշանակվելու է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի խորհրդի անդամ կառավարության կողմից։ Նիկոլ Փաշինյանն իր խորհրդական Ռոբերտ Ղուկասյանին էլ գործուղել է Սյունիքի մարզ։ Իսկ հա Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանը հերքել է մամուլում շրջանառվող տեղեկությունը, թե ինքն ու իր տեղակալ Կարո Ավանեսյանը պաշտոններից ազատվելու դիմումներ են ներկայացնելու։ Լրատվամիջոցների տեղեկություններով Հայաստանի նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյան առաջիկայում կնշանակվի Երևանի փոխքաղաքապետ։ Ավինյանը շրջանառվող լուրերի իշխանության քաղաքապետի թեկնածուն է առաջիկա ընտրություններում։ Վաղը ամբաստանյալ Ռոբերտ Քոչարյանն ասուլիս կտա։ Անդրադառնալու է ներքին ու արտաքին քաղաքական հարցերի դատարանի հրապարակված մեղադրական եզրակացությանը։ Հիշեցնենք, Քոչարյանին կաշառքի գործով 7-ից 12 տարվա ազատազրկում է սպառնում։ Մեղադրող դատախազը 3 հրապարակել է նրա և Արմեն Գևորգյանի գործով մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ան Լուոյին և ռազմական կցորդ փոխգնդապետ Ֆրեդերիկ Կամպոսին։ Դեսպան Լուոյի խնդրանքով պաշտպանական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը։ Հանդիպան ընթացքում քննարկվել են պաշտպանական բնագավառում հայ-ֆրանսիական երկկողմ համագործակցությունը և տարածաշրջանային անվտանգության առնչվող մի շարք հարցեր։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը այցելել է հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված զորամասեր և մարտական հենակետեր, ծանոթացել սահմանագոտում տիրող օպերատիվ իրավիճակին, մարտական հերթապահության կրման պայմաններին, առաջնագծում իրականացված ինժեներական և ամրաշինական աշխատանքներին։ Արցախի ազգային ժողովն այսօր առաջին ընթերցմամբ ընդունել է Արցախի տարածքների բռնազավթման մասին օրենքի նախագիծը։ Այն նախաձեռնել էին Արցախի նախագահը և խորհրդարանի բոլոր 5 խմբակցությունները։ Փաստաթղթում սահմանված են Արցախի այն տարածքները, որոնք օկուպացրել է Ադրբեջանը 2 պատերազմների հետևանքով։ Նախագիծը նաև վերահաստատում է Արցախի իշխանությունների իրավունքները այդ տարածքների վրա և պարտավորեցնում օտարերկրյա քաղաքացիներին կամ կազմակերպություններին այնտեղ գործունեություն իրականացնել միայն Ստեփանակերտի թույլտվությամբ։ Արցախի խորհրդարանում օրինագծի քննարկման ժամանակ ուշագրավ ելույթներ են հնչել։ Արգելի գործընկերներ, դեռևս 2016 թվականի մարտական գործողություններից հետո Արցախի Հանրապետության մի շարք ճակերտներում կարող քաղաքացիներ իրենց որդիներին հանել են Արցախի Հանրապետության զինկոմիսարիատների հաշվառումից և տեղափոխել հաշվառման Հայաստանի Հանրապետության տարբեր զինկոմիսարիատներ։ Սակայն բարոյական չափանիշների վրա թքած ունենալով հաստացի շարունակել են բնակվել և տարբեր պաշտոններ զբաղեցնել Արցախի Հանրապետությունում։
Նրանց ցուցակների մեծ մասը առկա է իմ մոտ եւ լրիվությամբ կազմելուց հետո հրապարակելու եմ։ Մի մասն էլ օգտվելով տարբեր անպատասխանատու բժիշկների աջակցությունից Արցախում եւ Հայաստանում ճանաչվելով ոչ պիտանի անվել է կցագրման ենթակա զորահավաքային ռեսուրսներից կամ ընդգրկվել այսպես կոչված թիկունքային պաշտոնների համալրման ռեսուրսում։ Եղել են նաև այնպիսիները, որոնք 2020 թվականի սեպտեմբերի 27-ի աղետալի պատերազմը սկսվելուն պես լքել են Արցախը իրենց մասնակցությունը չունենալով։ Հայաստանյան ընդդիմադիր և իշխանական ուժերի ակտիվ լեզվակռվի և այդ ընթացքում իրար մեղադրելու համար հրապարակված փաստերի և խոստովանանքների ընթացքում շարքային քաղաքացին տեսնում է, որ մեր հաղթանակների արդյունքում հաստատված 1994 թվականի մայիսյան հրադադարից հետո էլ տասնյակ տարիներ բանակցային սեղանին շրջանառվում էր ազատագրված 5 գումարած 2 շրջանների Ադրբեջանին տալու հարցը, կարգավիճակի կամ դրա հետագա քննարկման պայմանով, այնինչ զինվորի, մտավորականի, բանվորի, ինչպես նաև որոշ պաշտոնյաների գլխին փաթաթվում էր ոչ մի քայլ հետ սկզբունքը, ազատագրված բնակավայրերում կարիքավոր մեր հայրենակիցների վերաբնակեցման ու հաղթած ապահով ու հայրենիքի գաղափարը, որին զուգահեռ բազմաթիվ պաշտոնյաների անզեն աչքով տեսանելի հարստացել են։ Այսօր ադրբեջանական զինված ուժերի ծառայողները զենքի սպառնալիքով թույլ չեն տվել, որ գյուղացիներն աշխատեն Ասկերանի շրջանի Խրամորթ գյուղի վարչական տարածքի խաղողի այգիներում։ Արցախի ներքին գործերի նախարարությունը հայտնում է, որ նման միջադեպերը հաճախակի են լինում։ Ընդգծել են, որ հրաձգություն կրակոցներ չեն եղել, հռոս խաղապահները բարեկություն են անցկացրել Լեռնային Ղարաբաղի Ասկերանի շրջանում։ Ի դեպ, երեք նույն Խրամորթ համայնքի հարևանությամբ ամրակայված ադրբեջանական դիրքից ռազենով կրակ էին բացել այդ վարչական տարածքում տեղակայված վարելահողում տրակտորով գյուղատնտեսական նշանակության աշխատանքներ կատարող անձանցուղությամբ հակառակորդի կրակոցների հետևանքով խոցվել էր տրակտորը, իսկ քաղաքացիներին հաջողվել էր փրկվել ռուս խաղապահների միջամտության շնորհիվ։ Ադրբեջանի ազգային ավիափոխադրող Ազալը Հայաստանին մոտ 32,000 եվրո է վճարել աերոնավիգացիոն ծառայությունների համար։ Տեղեկությունը Սպուտնիկ Արմենիային հայտնել են քաղաքացիական ավիացիայի կոմիտեից։ Հիշեցնենք, հոկտեմբերի 6-ից ադրբեջանական ավիաուղիները սկսել է օգտագործել Հայաստանի օդային տարածքը Բաքվից Նախիջևան թռիչքների համար։ Քննարկվում է ադրբեջանցի 3 պատգամավորների այցը Հայաստան մասնակցելու Եվրանեստի քաղաքական հարցերի, մարդիրավունքների և ժողովրդավարության, ինչպես նաև էներգետիկ անվտանգության հանձնաժողովի նիստին, որը նախատեսված է փետրվարի 21-ից 22-ը Երևանում։ Նախկինում էլ Եվրանեստի Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության շրջանակում ադրբեջանցիները եկել են Հայաստան և մասնակցել նիստերին, հայ պատգամավորներն էլ մեկնել են Բաքու։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարություններից հետո Մինսկի և Երևանի միջև դիվանագիտական սկանդալի մասին խոսք չկա, հայտարարել է Բելարուսի արտգործնախարար Վլադիմիր Մակեյը։ Պետք է նայել նախագահի հարցազրույցն ամբողջությամբ, այնտեղ չի եղել որևէ հիշատակում այն մասին, որ որևէ մեկը, որևէ մեկին ստիպում է ներառվել ինչ-որ ինտեգրացիոն միավորումներում։ «Ես ընդհանրապես չեմ հասկանում, ինչու է խոսվում ինչ-որ դիվանագիտական սկանդալի մասին», ասել է Մակեյը։ Նա նշել է, որ Ռուսաստանի հետ դաշնակցային ծրագրերի իրականացումը կոգնի մյուս պետություններին տեսնել ինտեգրման առավելությունները։ Հիշեցնենք, Լուկաշենկոն հայտարարել էր, թե Հայաստանը ոչ ոքի պետ չէ և Նիկոլ Փաշինյանը տեսավ դա։ Թուրքիայի Միացյալ Նահանգների նորանշանակ դեսպան Ջեֆրի Ֆլեյքը Անադոլու գործակալության հետ զրույցում անդրադառնալով Անկարայի արտաքին քաղաքական օրակարգին խոսել է նաև հայ-թուրքական կարգավորման գործընթացի մասին, այն համարելով հիանալի զարգացում։ «Մենք գոհունակությամբ ենք ընդունում այս գործընթացը, Ռուսաստանում տեղի ունեցած առաջին հանդիպումը և այժմ էլ Վիեննայում կայանալիք հանդիպումը մեզ շատ է ուրախացնում. Այս զարգացումներն իսկապես գոտեպնդող են, Ստամբուլ-Երևան ուղիղ ավիահաղորդակցության վերսկսում է ևս կարևոր ազդակ», ասել է դեսպան Ֆլեյքը։
Ստրասբուրգում շարունակվող Եվրոպական խորհրդարանի լիագումար նիստում քննարկվել է երկու առանձին զեկույց Եվրոպական միության ընդհանուր արտաքին անվտանգության և պաշտպանության քաղաքականության թեմայով։ Անդրադարձ է եղել նաև Թուրքիային։ Եվրոպական խորհրդարանի Ֆրանսիայից ընտրված պատգամավոր Նատալի Լուազոյի ներկայացրած զեկույցում շեշտվել է, որ Թուրքիան հաճախ ապակայունացնող դեր է խաղում Եվրամիության և իր հարևանների համար, մտահոգիչ բազմաթիվ ոլորտներում և սպառնում է տարածաշրջանային խաղաղությանը, անվտանգության ու կայունությանը։ Heritage հիմնադրամի տնտեսական ազատությունների 2022 թվականի զեկույցում Հայաստանը 58-րդ տեղում է, 63.3 միավոր ունի և դասվում է չափավոր ազատ երկրների շարքին։ Տնտեսական ազատության ցուցիչը 6.6 կետով նվազել է։ Առաջընթաց է արձանագրվել միայն երկու՝ կառավարման ամբողջականության և ֆինանսների ազատության ուղություններով։ 8 ուղություններում ցուցիչները նվազել են։ Ամենացածր բալերը տրված են դատական համակարգի արդյունավետությանը, իսկ ֆինանսական և ներդրումների ազատությունը մնացել են նույն մակարդակի վրա։ Ըստ զեկույցի, դատական համակարգը բախվում է քաղաքական ազդեցության և խարխլվում համակարգային կոռուպցիայի հետևանքով։ Տարածաշրջանի առաջատարը Վրաստանն է, որն ընդգրկված է հիմնականում ազատ երկրների շարքում, այն հաջորդում է Միացյալ Նահանգներին։ Ադրբեջանը 75-րդն է, անկումը 8.5 միավոր գտնվում է նույն խմբում, ինչ Հայաստանը։ Թուրքիան 107-րդն է, Ռուսաստանը 113-րդը։ Նրանք դասվում են հիմնականում անազատ երկրների շարքին։ Ազատ համարվող երկրները 7-ն են, առաջին եռյակում են Սինգապուրը, Շվեյցարիան, Իռլանդիան, ընդհանուր ցանկը եզրափակում են Կուբան, Վենեսուելան, Հյուսիսային Կորեան։ Ուկրաինայում այսօր նշում են միասնության օրը։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին փետրվարի 16-ը միասնության օրը հրճակել անցած շաբաթավերջին, երբ արևմտյան մի շարք պետություններ հայտարարել էին, թե Ուկրաինայի դեմ ռուսական հարձակումը կարող է ձեռնարկվել հենց այսօր։ Այսօր ամբողջ օրվա ընթացքում ուկրաինական բոլոր հեռուստաալիքների եթերում Ռուսաստանի հետ հարաբերություններին մյուս հրատապ խնդիրների նվիրված հեռուստամարաթոններ են անցկացվելու։ Պաշտոնական Կրեմլը հերքում է Ռուսաստանի առնչությունն անցած գիշեր Ուկրաինայում տեղի ունեցած հաքերային հարձակումներին։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Այդ հարձակումների մասին մեզ որևէ բան հայտնի չէ։ Սպասելի էր, սակայն, որ Ուկրաինան շարունակելու է ռուսական կողմին մեղադրել։ Լայնածավալ հաքերային հարձակումը, որի թիրախում էին հայտնվել ուկրաինական խոշորագույն բանկերը, ինչպես նաև պաշտպանության նախարարության կայքը, տեղեր ունեցել 3 շաբթի ուշ երեկոյան։ Ամերիկյան իշխանությունները զգուշացրել էին, որ Ռուսաստանը կարող է հաքերային հարձակումների դիմել ուկրաինական ենթակառույցների աշխատանքը խափանելու նպատակով։ Եվրամիությունը մի շարք քայլեր է ձեռնարկել, որոնք հնարավորություն կտան չեզոքացնել Ռուսաստանի կողմից գազի մատակարարումների հնարավոր դադարեցումը, այսօր Բրյուսելում հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Հիշեցնենք, Եվրամիությունը այս հարցով նաև բանակցություններ էր վարում Ադրբեջանի հետ։